Կողբ կենտրոնի առավոտը եւ իհարկե արդեն երկրորդ տարին է կողբ հիմնադրամն առաջարկում է տարվա ամենավառ ու ամենաթաց, ամենաերաժշտական ու ամենաէքստրեմալ, ամենաարվեստային եւ ամենահամեղ, ամենաակտիվ ու ամենասպասված վարդավառային օրերն անցկացնել կողբում, մեր հյուրերը արդեն տաղավարում են, խոսելու ենք այս հետաքրքիր թեմայից։ Կողբ հիմնադրամի տնօրեն Մարիա Պետրոսյան եւ PR մենեջեր Սոնա Վերդյան։ Լուս բարի։ Բարի լուս։ Շնորհակալ ենք, որ եկել եք։ Մենք ենք շնորհակալ։ Մեր բոլոր հայերի սիրելի տոնը, որը չգիտես ինչու ժամանակին ուղղորդվում էր պարտադիր վեճերով, տուրուդում փոցներով, հիմա գոնե թե հասկանում ենք, որ կարող է ուղղորդվել եւ ուղղորդվում է վերջին շրջանով, շրջանում երկով, պարով, տոնի գիտակցմամբ, չգիտեմ, հետաքրքիր միջոցառումներով, ինչպես հասկացա դուք եւս դրա լուրջ մասնակիցն ու, չգիտեմ, քարոզողն եք։ Ինչ է սպասվում այս տարի։ Այս տարի հունիսի 15-ից 16-ը նախաձեռնել են Կողբ Վարդավառը, ինչպես ճիշտ նշեցիք, երկրորդ տարին, քանի որ առաջին տարին բավականին հաջող անցավ, շատ մասնակիցներ ունեցանք, մոտ 3000 հյուրեր ունեցանք, ովքեր եւ զբոսաշրջիկներ էին, եւ Երևանից հյուրեր էին, եւ մարզից հյուրեր էին, ու շատ հետաքրքիր ու շատ մեծ ոգևորությամբ նշվեց տոնը, սիրվեց, ու դրա հիմնական պատճառներից մեկն էլ այն էր, որ հենց նոյեմբերյանի տարածաշրջանում այս տոնը ամենասիրվածն է գրեթե, շատ մեծ շուկով են շումի տարբերություն, օրինակ Երևանի ավելի մեծ շուկով են նշում, օրինակ ընտանիքով հավաքվում են, գնում են աղբյուրներ, այնտեղ ընտանեկան տարբեր ինչ որ ձևերով նշում են ու շատ սիրված է։ Եվ այդ ոգևորությունն ու մեծ սերը նաև փոխանցվեց մյուս հյուրերին, եւ որոշեցինք, որ անպայման պետք է շարունակական լինի, այս տարի արդեն երկրորդ անգամ կլինի, սպասվում է ավելի վառ փառատոն, քանի որ մասշտաբներն են մի քիչ ավելի մեծ լինելու, այս տարի սպասում ենք ավելի շատ հյուրեր։ Համերգային ծրագիրը լինելու է ավելի, այսպես ասած, թեժ, ավելի շատ մասնակիցներ են ներառելու, ունենալու ենք նաև DJ, որը մեզ միանալու է Հունաստանից, DJ Պանտելիսը, Նեմրայի համերգն է նախատեսվում, Սիրուշոյի համերգն է նախատեսվում, ազգային երգերով, ծեսերով, ազգային խաղերով միջոցառումներ, ազգային պարով լի, արվեստով լի, քանի որ տեղի գեղարվեստի դպրոցն էլ սովորեցնելու է բոլոր հյուրերին, ինչպես տարբեր արվեստի առարկաներ կարող են ստեղծել, եւ շատ բազմաբովանդակ հանդիպումներ։ Միանգամից ամբողջ ինֆորմացիան տվեց միանգամից։ Էլ բան չմնաց։ Ո՞ւմ է հարցել երբ է Վարդավառը։ Պոլիսի 15-ից 16-ը։ Ես մի բան եմ ասեմ, եթե դու մինչ այդ հասցնես արդեն երկել սովորես, ասեմ քո համերգն էլ այնտեղ կլինի։ Դու ինձ ոգևորում ես, Դավիթ։ Երբ է Վարդավառը։ Հուլիսի 16-ին, 15-16։ Այսինքն 15-ից մեկնարկում է, թե տոնը 15-ից մեկնարկում է, միջոցառումը 15-ից մեկնարկում է, 16-ին բուն գործողությունն է տեղի ունենալու այդ ջրի հետ կապված գործողություն։ Բայց երբ ենք ջրվելու, չասեցի։ Բուն գործողությունը ջրել, հետո ծեցել։ Առանց ծեցերի 15-ից սկսած ամբողջ միջոցառումը ակտիվ է լինելու, բաժանված է տարածաշրջանը գոտիների եւ տալիս է հնարավորություն ցանկացած նախասիրության մարդու գտնելու իրեն հետաքրքրող մի անկյուն։ Կան աշխատարաններ, արվեստի եւ արհեստի տարբեր ուղությունների հետ կապ ունեցող, կա հանգստի գոտի, հանգիստը ոչ միայն пассив ուղակի հանգիստ է, այլ նաեւ յոգայի տարբեր ժամերին մասնակցության հնարավորություններ, ֆիլմի ցուցադրություններ են լինելու, հայկական ֆիլմադարանի լավագույն ֆիլմերը ներկայացվելու են, այնպես որ հայ մշակույթի այս անկյունը նույնպես օգտագործվելության գրկում։ Այդ ամենը լինելու է բնության գրկում, արվեստի գործեր են ներկայացվելու, ցուցադրություններ են լինելու, հենց տարածաշրջանի լավագույն նկարիչների աշխատանքներ են լինելու, այսինքն մշակութային առումով աչքի համար շատ հաճելի միջավայր է լինելու, երաժշտախմբերն են ներգրավված հենց էլի տարածաշրջանի արվեստի երաժշտական դպրոցների երաժշտախմբերը ելույթ են ունենալու, ներկայացում է ներկայացվելու, որը նկարագրելու է բուն ծեսը Վարդավառի, այսինքն նաև ծանուցողական մոտեցում է լինելու, բացի դա նաև շատ կարևոր է, որ միջավայրն է ակտիվ լինելու, այսինքն ագրոտուրիզմի զարգացման հնարավորություն է, հա, բնակիչները տալու են հնարավորություն գիշերակացի հյուրերին, եթե հետևեք մեր էջերին կտեսնեք ինչպես կարելի է գրանցվել, ինչպես կարելի է կապ հաստատել եւ ունենալ հնարավորություն այնտեղ մնալու։ Առանց գրանցվելու մասնակիցը չեն կարող լինել։
գիշերակացի համար։ Գիշերակացի համար։ Ամբողջ մասնակցությունը անվճար է, այսինքն որևէ գրանցում նախապես եւ այլն անհրաժեշտ չէ։ Ուղղակի եթե հյուրերը ցանկանում են նաեւ գիշերակացից օգտվել, որի համար մի քանի տարբերակ շտով կներկայացնեմ, պիտի գրանցվեն, որպեսզի մենք դա նախորոք հաշվի առնենք, թե ով որտեղ է լինելու եւ համապատասխան քանակի հնարավորություն ապահովենք։ Մոտապես 3 տեսակի հնարավորություն կա՝ հյուրատներ, տեղի, բնակիչների տներ եւ վրաններ։ Ես վրանները արդեն հետաքրքիր եմ։ Եվ մեծ վրաններին ճամբար ենք ունենալու, նախորդ տարի էլ ունեցանք ու հյուրերից շատերը նախընտրեցին վրաններում մնալ, քանի որ այնտեղ այդպես բնության գրկում է, այսինքն այդ հատվածն էլ շատ հարմար է, որ վրաններին ճամբարում մնան, ու այս տարի նույնպես լինելու է, ենթադրում ենք ավելի մեծ կլինի վրանային ճամբարի չափերը։ Հետո կարծում եմ այդտեղ նաև խարույկների կողքի լինելու հնարավորությունը ավելի մեծ կլինի։ Դուք կայթակղում եք, չգիտեմ, իսկ քիմքի համար հաճելի բաներ լինելու է։ Տոլմա խորովածը ավելին շիլա։ Ֆիզիկական, այո, ավանդական շիլան, որը պատրաստվելու է եւ պատրաստման ընթացքին են մասնակից լինելու եւ բնականաբար նաեւ համտեսելու են մասնակիցները։ Ինչով է շիլան։ Եթե չեմ սխալվում, մսով է։ Ես դրամարկանց համար եմ ճշտում։ Բայց քանի որ մենք խոսում ենք նրա մասին, որ տոնը մի քիչ ավելի ճանաչելի լինի, որովհետև շատ հաճախ մենք Վարդավարը պատկերացնում ենք միայն ջուր ցողելը կամ, չգիտեմ, մի քիչ վայրենի դրսևորումները։ Տոնին ծանոթ չենք, երկերին ծանոթ չենք, ամեն տարածաշրջան ինչպես է, տոնել ժամանակին ծանոթ չենք։ Այս ինֆորմացիան թեկուզ հիմա հնարավոր է որ ներկայացնեք։ Եթե հետևեք մեր էջին, պարբերաբար անդրադարձ լինում է, բայց որպեսզի գայթակղիչ լինի նաև հանրության եւ բոլոր նրանց համար, ովքեր ուզում են մասնակիցը լինել, եթե իրենք գան, դառնան մասնակիցը, անպայման կտեսնեն այդ ներկայացումը, որի ընթացքում բոլոր մանրամասն մոտեցումներով կներկայացվի բուն ծեսը, եւ բացի դա նաև կլինեն հենց Վարդավառին բնորոշ խաղեր։ Էլի կարող են իրենք մասնակիցը լինել այդ խաղերի։ Դրա համար կարծում եմ, որ շարժարիթը ճիշտ օգտագործելու համար ավելի լավ է տանք այդ հնարավորությունը իրենց մասնակցելու, ասեմ, որ տարբեր տարածաշրջաններում տարբեր է մոտեցումը։ Միտեղ խնձորն է գլխավոր դերում, մյուս տեղում շիլան է գլխավոր դերում։ Երևանում 911-ի մեքենան է գլխավոր դերում։ Պետք է այդ առումով ճիշտ կողմնորոշվի։ Բայց մեզ մոտ էլ կլինի 911-ի մեքենան։ Անվտանգությունը, ապա հայրը շատ անկանխատեսելի ազգին, պետք է միշտ պատրաստ լինել։ Բայց այս անգամ կջրի ուղղակի 911-ը կջրի մեքենան, որ կարապի լճի մոտ սենց այն հայերեն ոնց է այդ շլանգ բառը, ջրցանով։ Ես ուզում անալ տեսագրություն լինելու, այսինքն այդ ամբողջ արարողությունները նկարվելու է, որովհետև լավ կլինի, որ հաջորդի որպես ամփոփ ներկայացվի հանրությանը, ինչ է տեղի ունեցել ի վերջո կողքում։ Այո, իհարկե ամբողջը նկարում պահում ենք եւ նախորդ տարվա ամբողջ այդ միջոցառումը։ Բայց պահում թե ներկայացումը։ Չէ, նաեւ հրապարակելով ենք պահում, բայց անպայման մեր ամբողջ այդ խաղերը բոլոր նախորդ տարի ունենք երթեր տեղի տեսարժան վայրերից, Ղալինջակար ամրոցից, Բերթավանի տեղի եկեղեցիներից, այնց խմբերով, ուսուցիչներով, աշակերտներով, այնտեղ ունենք կերպարներ, Արտաշես արքային օրինահապետի եւ այլն, իրենք տենց իջնում էին ու այդ ամբողջ պրոցեսը տեսած նկարված է, որպեսզի հետագա տարիներին նաև անպայման ցույց տանք, թե ինչպես է եղել ավելի մեծացնենք ոգևորությունը, այս տարի էլ ամբողջը տեսածայնագրվելու է եւ հետո արդեն կներկայացվի նաև հանրությանը, բայց ցանկալի է գալ եւ սեփական աչքով տեսնել ու մասնակիցը լինել։ Ես դե պասեմ, ես էլի եւս մեր հնարավորություն է, որովհետեւ հիմա մարզերում ինքան ակտիվ են, հետաքրքիր փառատոններ, երաժշտական, գաստրոփառատոններ, որ գոնե սա առիթ է հանրությանը ոչ թե մնալ Երևանում, այլ ուղղակի մեկնել, համ մաքուրը չնչել, համ մարզին մոտ լինել, համ այդ տոներին մոտ լինել ճանաչելու, ես արդեն երևի ծերության նշան է, ասում եմ, շատ հաճախ եմ սկսել փորձել, հա, հնարավորինս դա լինել մարզերում տեղի ունեցող փառատոններին, ու հասկանում եմ, թե որևէ բանի հետ չես կարող փոխարինել, այն ինչ այդտեղ տեղի ունենում։ Ինքնաճանաչման լավագույն տարբերակներից մեկն է։ Եվ Հայաստանը ճանաչելու լավագույն տարբերակներից մեկն է։ Ճանաչելով Հայաստանը ճանաչում ես արդեն ինքդ քեզ։ Ու արմատները, մեկ-մեկ, երբ մենք այդ օտարամոլությունը շատ սիրում ենք ու չենք էլ հասկանում, ժամանակակից է ինչ ասել, հա, ինչը կարելի է վերցնել, ինչը պետք չի պետք է դեն նետել, բայց երբ դու սկսում ես իսկապես ճանաչել, արժևորել, դու հասկանում ես, որ մի ոպե ի համեմատ այն ամենի, ինչ դու տեսել ես, սա լուրջ արժեք է, լուրջ ֆունդամենտ է եւ լուրջ պաշար է ճիշտ հակառակը դրսում ներկայացնելու, որովհետեւ այնքան բան չունեն,
ճողոպրում են մի բան գտնել, որպեսզի կարողանան մշակույթ ձևավորել, տոն դարձնել, մենք այնքան ունենք։ Դրա համար էլ երևի այդ միշտ ասում եմ, անտարբերությունը գալիս է նրանից, երբ շատ կա։ Միանշանակ, մեզ նմանօրինակ միջոցառումներն էլ հենց այդ հնարավորություններն են ստեղծում ինքնաճանաչման վերածնունդի, որովհետև գալիս է մի շրջան, երբ ճանաչողությունդ տալիս է քեզ հնարավորություն իսկապես բացահայտում ինքդ քեզ, բացահայտում ես առաջին անգամ, հասկանում ես, որ ինչ մեծ արժեք է ներկայացնում քեզ շրջապատող տարածաշրջանն ու միջավայրը, ու որքան հնարավորություններ կան, որոնք բաց թողնված են։ Հուսամ, որ այս անգամ դուք բաց չեք թողնի եւ մենք ինքներս բաց չեք թողի այս հնարավորությունը։ Իդեպ ասեմ, որ այստեղ նաեւ սոցիալական կարևոր խնդիրներ են լուծված, որովհետեւ օրինակ 22 դպրոցի 22 դպրոցը ինչ է։ Այո, հա։ Այո, երեխաներ, չէ, 22 գյուղի 19 դպրոցներ, այո։ Մի խոսքով, դպրոցների երեխաները երկու ամիս շարունակ ջարդոն աղբեն հավաքում եւ նախապատրաստվում են մի կարեւոր իրենց համար համագործակցության, որովհետեւ հենց այդ օրը իրենք ունենալու են հնարավորություն արվեստի նոր գործ ստեղծելու աղբից։ Այստեղ եւ տարածաշրջանն ամաքրվում եւ երեխաների եւ տեղաբնակների մտածողությունը եւ վերաբերմունքը իրենց տարածաշրջանին փոխվում է։ Եվ բացի դա, դու հասկանում ես, որ ջարդոնից կարող է արվեստ ծնվել։ Եվ հետո կարող ես դա նաեւ օգտագործել, վերամշակել եւ տալ հնարավորություն երկրորդ անգամ օգտագործման։ Մտածողության փոփոխության հնարավորություններ են տրվում։ Դե իմ կարծիքով սա շատ կարեւոր է, ինձ հետաքրքիր է տարածքը ինչ չափի է, որ քանի որ տարբեր միջոցառումներ են տեղի ունենալու, դա մեծ տարածքում է, բայց մի ամբողջական տարածքում է, թե հեռավորությունները իրականում տարածքային առումով այդ ամբողջ միջավայրը ու այդ ակտիվությունը ամբողջ գյուղի տարածքում ենք նախատեսում, որ կլինի, բայց այդ բուն զոնաները, որոնց մասին Սոնան նշեց, այդ բոլոր համերգային մասերը եւ այդ ամեն ինչը լինելու է հենց Կողբի, երբ որ մուտք է գործում Կողբ, այնտեղ կա ֆուտբոլի դաշտ, այդ ֆուտբոլի դաշտի տարածքում է լինելու, բավականին մեծ տարածք է, որտեղ որ տեղավորվեն եւ այդ տաղավարները, ասենք բնակիչների տեղի արտադրանքի ներկայացման համար եւ այդ համերգային հատվածը կլինի, մեծ բեմը կլինի, տաղավազաններ փոքր արդեն երեխաների համար, որպեսզի այդ ջրոցին կազմակերպի հաջորդ օրը արդեն տակառներ եւ այլն, էլի ջրոցու համար եւ բայց ինքը բավականին մեծ տարածք է, այո։ Ֆուտբոլի դաշտ։ Ֆուտբոլի դաշտ։ Դե գիտենք չափսերը։ Իդեպ նաեւ իշուկների շրջայց կա Կողբի լավագույն ամենահետաքրքիր վայրերով, իշուկներով շրջայց է լինելը եւ բացի դա նաեւ ասեք Կողբի լավագույն իշուկներով։ Հա, ես էլ նաեւ լավագույն իշուկներով, որովհետեւ լավագույն ճանապարհների հեղինակները հենց իշուկներն են, իրենք ամենաճիշտն են կողմնորոշվում, ամենաապահով ճանապարհներով են գնում, այնպես որ վստահելի ձեռքերում են, ոտքերին են։ Ես իդեպ ասեմ, ես այդ մասին իմացել եմ մի ֆիլմից, որ նրանք իսկապես ամենաանվտանգ ճանապարհներով են գնում։ Ես չէի Հռոմի բոլոր ճանապարհները եւ այլ հասարակ շատ հին աշխարհի շատ ճանապարհներ իշուկների շնորհիվ են ստացել։ Շնորհակալություն իշուկներին։ Այո, շնորհակալություն իշուկներին, բացի դա նաև օֆրոդ շոու է լինելու, այսինքն էքստրեմալ զգացողությունների սիրահարները։ Դուք արդեն տանում եք ինձ այդտեղ։ Կարող են իրենց հանգիստը, ակտիվ հանգիստը ապահովել։ Մեքենաների այդ ակտիվ շոուներն են լինելու, այդ մեքենաների եւ վարպետները կտան հնարավորություն նաև այդ շոուներին մասնակցության։ Այնտեղ մնում է մի էլեմենտ, որ դուք ասեք, որ ես արդեն այնտեղ գործից հետո դուրս գամ, հա, որ գագաթը կարանք վարձանանք։ Եվ ես արդեն պատրաստ եմ։ Ես ասեք, չենք կարա թող չգա։ Ճիշտ է, ասած այդ մասով հենց օֆրոդի կազմակերպիչներն են զբաղվում, բայց կարծես թե ինչ-որ տենց սար կոնկրետ, որ պիտի բարձրանան, չկա, բայց այդ տեղանքում է լինելու։ Ես կգտնեմ։ Հա, բավականին անհարմար է ամեն դեպքում սարի չափ էլի կարող եք։ Ինչպես է ստեղ ասում են հիմա, էշը կա։ Դավիթ Դելկան կբարձրանաս այս անգամ էշով։ Բան չասի։ Ինքը սարերի սիրահար է եւ իր համար էքստրեմալը դա սար բարձրանալն է։ Բայց դա էլ է Հայաստանը ճանաչելու։ Դե, բան չասի։ Կարևոր վրացական գործոններից մեկը։ Ես ոնց հասկացա, բավական հագեցած է լինելու եւ յուրաքանչյուր տարիքի մեկը կարա իր հանդեպ իր համար հետաքրքիր զբաղմունք գտնի եւ մնա սիրել հեռուստադիտողներ ընդեղ գիշեր ունենա, որովհետեւ ստացվում է, որ գյուղացիները մեծ սիրով հյուրընկալելու են ձեզ իրենց տանը։ Կան հյուրատներ, գյուղացիները հյուրընկալելու են, վրաններն էլ միշտ
Պիտի որ արձակուրդների լինի, ես ինձ եմ էլի ասում, համ ասում եմ, համ հիշում եմ, որ մենք մի եվ նարջակուրդ եմ։ Ես էլ եմ արդեն ուզում կեզ հարցնել, Հուլիսը արձակուրդային է։ Ոչ կեզ համար, ես հետ եմ ասում, ես հիմա ասում եմ, հետո հիշում եմ, որ մենք ենք աշխատում, և մի տեսակ սենց տխուր եմ ասում այդքանը, բայց իհարկե երբ կա լավ հնարավորություն ունենալու հանգստի այս տարբերակը, իհարկե սրանից հրաժարվել չի կարելի, որովհետև տոնը, հանգիստը, էքստրիմը, ճանաչողությունը, այդ միասին ոչ միշտ նման հնարավորություն են ձեռվում, այնպես որ գնացեք ու դարձեք Վարդավարի այս տեսակ գեղեցիկ տոնի մասնակիցը։ Դե մենք հուսանք, որ մյուս տարի մենք ավելի կատարելագործված տոնակատարության մասին խոսենք, որովհետև ամեն տարի մի բան շտկվում է, մի բան ավելանում է, դուք հասկանում եք բնականաբար, որն էր տեղին, որը ոչ, և ես ուրախ եմ, որ մարզերում հատկապես այսպիսի մշակութային ակտիվ իրադարձություններ են տեղի ունենում, և բնակիչների համար է, ընդեղ յուղացիների համար լավ, և մեր, հատկապես մեր, ինչպես ասում, շնորհակալ ենք, որ մեր հյուրն էիք, շնորհակալ ենք։